Ռուսաստանի տարածքից Pan-Armenian TV-ի բոլոր նախագծերը ավելի հեշտ եւ արագ կարող եք դիտել Վկանտակցիում։ Pan-Armenian TV-ի պաշտոնական էջում։ Մենք արդեն Վկանտակցիում ենք։ Ռուսաստանի տարածքից մեզ կարող եք դիտել Pan-Armenian TV-ի պաշտոնական էջում։ Բաչ թողնեք։ Ես էլ չեմ ուզում, որ գաս։ Էլկա, ես Այ, կներեք։ Ներողության կարիք չկա, Սար։ Մենք ոչ մի կարևոր բանի մասին չէինք խոսում։ Ուղղակի խոսում էինք։ Արման, ու սենց ինչքան է շարունակվելու։ Չգիտեմ։ Ես ամեն բան հասկանում եմ։ Հասկանում եմ նաև բոլոր պատճառները։ Բայց դուք այնքան եք իրար սիրում, որ չեք կարողանում իրար բաց թողնել ու միմյանց կողքել չեք մնում։ Ինչի Արման։ Սարարանը գալիս է։ Հա, հիմա կգա։ Դուրս էին գալիս արդեն ուղղակի շտաբ աշխատասենյակ մտավ, ասաց ինչ-որ կարևոր բան պիտի վերցներ, մոռացել էր։ Հա։ Հա, ճիշտ է, հիշեցի, ինձ էլ ասել էր, որ մոտ է մտնեմ։ Լավ, Սարջան, նստիր մեքենան, ես հեսա կգամ։ Լավ։ Ես եմ, մենակ եմ։ Լավ չես։ Հիմա կանցնի։ Որ Սարան ասեց, ուզում եք աշխատասենյակ մտնել, տենց էլ հասկացա, որ լավ չեք զգում ձեզ։ Կարող է գնանք հիվանդանոց։ Ես կարծում էի դու արդեն այս տեսարաններին սովորել ես, բայց ոնց որ թե չէ, էլի առաջվապես լարվում ես։ Դու հիմա ավելի լավ է, ոչ մի բան մի ասա, հանգստացի ուղղակի։ Սարային տար, Նարինեն արդեն գնացել է։ Ինձ հետ կապի մեջ եղիր, հետո կգաս իմ հետևից։ Հասկացա, տանեմ ու շուտ հետ գամ։ Ռեբեկա, ինչ կա մուննատիկ ջան, բարի օր։ Այսօր ուշացել ես, բայց զարմանում եմ, նույնիսկ չես հանձնվում։ Նախ ես չեմ ուշացել, դու ես որոշել, որ պիտի 15 րոպե շուտ դուրս գաս, ու երկրորդն էլ ես հանձնվող տեսակ չեմ։ Այսօր ընդհանրապես տրամադրություն չունեմ, կլինի ոչ մի բան չխոսաս։ Ինչ ա եղել։ Քեզ ինչ։ Մենք այդքան իրար հետ դասընթացներ ենք անցկացնում, չէ, բայց դու մեկը այդ դասը չես սովորում, որ մեր ընկերական, մասնագիտական բառապաշարից ընդմիշտ հանում ենք քո գործը չի արտահայտությունը։ Եթե մենք ընկերներ ենք, ուրեմն քո հետ կապված ամեն ինչ իմ գործն է։ Այս մի ամսվա մեջ ես մենակ մի բան եմ հասկացել, որ քո հետ վիճելը անիմաստ է։ Շնորհակալ եմ, շատ ընդունակ աշակերտ ես։ Դե հիմա ասա տեսնեմ ինչ ա եղել։ Ուղղակի առավոտյան բոլորը էլի այդ դատի մասին էին խոսում։
Ու բոլորը այնքան ցավում են Արմանի համար, որ վատ վիճակում է։ Բայց Արմանը իրոք լավ տղա է ու շատ է տանջվում։ Այդ տղեն հազիվ հորը գտել էր ու այդքան բանից հետո նորից նույն պատմությունը։ Լավ, բայց ով հիմա վատ վիճակում չի։ Ով է հիմա լավ։ Ռեբեկա, բայց Արմանը իրոք լավ տղա է։ Ես գիտեմ, որ լավ տղա է։ Ուղղակի իր ներկայությունը իմ ընտանիքի համար վտանգ է։ Ինչի՞։ Դե որովհետև ինքը սիրում է քրոջս, քուրս էլ իրան, բայց ինչքան էլ իրանք պայքարում են, ես վախենում եմ, որ կարող է մի օր էլ կան չդիմանա։ Բայց լավ չի լինի, եթե հաշտվեն։ Ես երբեք Արմանին լավ չեմ վերաբերել։ Հետո երբ սկսեցին ինքնուելկան ընկերություն անել, ես մի քիչ փափկեցի, ընդունեցի, բայց հիմա ամեն ինչ այլ է։ Ես գիտեմ, որ Արմանը ոչ մի բանում մեղավոր չի, Էլկան էլ մեղավոր չի, բայց իրանց միությունը իսկականից վտանգավոր է։ Չնայած այսպես խոսում եմ, բայց վստահ եմ, որ Էլկան այդ սխալը չի անի։ Փաստորեն լուրջ ես տրամադրված։ Ես միշտ եմ լուրջ։ Դու միշտ լուրջ չես, դու միշտ մուննաթ ես։ Ու ճիշտ ասած, ես ամենաշատը հենց այդ քո մուննաթ դեմքն եմ սիրում։ Դու խելագար ես։ Տենց զգացվում է։ Դու երբևէ լուրջ լինում ես։ Դու պատկերացնում ես, որ ես էլ քո նման լուրջ լինեմ ու մուննաթ ինչ քաոս կլինի մեր մեջ։ Իսկ ես փորձում եմ այդ բալանսը պահեմ։ Դու լուրջ տենց մուննաթ, իսկ ես միշտ ուրախ թեթև։ Այս վերջերս ընդհանրապես քեզ նման չես։ Ոչ խոսում ես, ոչ ժպտում ես։ Լավ էլի, էլ մի սկսի։ Էլկա, իսկ կարող է երոին հնարավորություն տաս։ Մեկը Արմանից բաժանվել ես։ Եթե փորձես երոին հնարավորություն տալ, կարող է մոռանաս Արմանին։ Բայց ես երոին չեմ սիրում։ Բայց ինքն է քեզ սիրում։ Ամբողջ օրը հետևիցդ ընկած է։ Լսարաններում այնպես է հարմարացնում, որ քո կողքը նստի։ Բոլորն են այդ նկատել, անգամ դասախոսները։ Բոլորիս կոնֆետ է հյուրասիրում, որ դու էլ ընդունես ու ուտես։ Կարող է ամեն դեպքում փորձես հնարավորություն տալ։ Գժվել ես դու։ Իբր ինչ ես խորհուրդ տալիս։ Որովհետև չեմ ուզում, որ այս դեմքով լինես։ Նորից եմ կրկնում, գժի պես սիրում է այդ տղեն քեզ։ Բարև ձեզ։ Արման, ինչ ես եկել։ Այս կողմերում գործ ունեի, տեսա նստացեք, որոշեցի մոտենամ։ Բա ուրիշ ինչ կա, լավ ես Անահիտ ջան։ Նորմալ, Էլկա գնանք, դասերը հեսա կսկսվի։ Հա, դու գնա, ես կգամ, հա։ Ինձ թվաց պայմանավորվել ենք, որ պիտի էլ չգաս։ Խանգարեցի։ Չէ, Հաստատ։ հարցիդ իմաստը չեմ հասկանում։ Դու դասի չես։ Առաջին ժամ չունեինք, բայց ինչ ա եղել։ Ոչ մի բան։ Համալսարանում ամեն ինչ կարգին է։ Էլկա, ես հասկանում եմ, որ մենք բաժանվել ենք ու որոշել ենք, որ էլ պետք է իրար հետ չլինենք, բայց դու գիտես, չէ, որ հանկարծ քեզ ինչ-որ մեկը անհանգստացնի, պետք է ասես ինձ։ Գիտես, չէ։ Արման, բայց ինձ ոչ մեկ չի անհանգստացնում։ Փաստորեն այդ արդեն քո համար անհանգստացնել չի։ Ինչը։ Հեչ ոչ մի բան։ Ես երևի արդեն գնամ դասի, որ չուշանամ։ Ահա, գնա որ չուշանաս։ Ինչ էր ասում։ Ոչ մի բան, բայց մի տեսակ էր։ Էլկա, իսկ կարող է լսել երոյի մասին խոսակցությունը։ Չնայած, եթե անգամ լսել է, հետո ինչ։ Եթե իրար հետ չեք, հետո չի նշանակում, որ կյանքը ավարտվել է։ Դու ամեն դեպքում լավ կանես երոյին շանս տաս։ Արի, գնանք դասի, որ չուշանանք, հա։ Պապիկին խոսք եմ տվել, որ պետքա չուշանամ։ Ու մի բան էլ։
Այդ տղայի թեման էլ չես բացում։ Արի։ Ուրիշ է, էլի քո եփած սուրճը։ Անուշ լինի։ Իսկ առաջընթաց կա Սարայի սիրտը գրավելու գործում։ Հիմա ոչ մի բան չեմ անում։ Այս գործը հանգիստ է սիրում։ Հարմար պահ եմ սպասում, որ անելիքս անեմ։ Կարող վերջում իսկապես սիրահարվես Սարային։ Ով գիտի։ Ամենայն դեպս հիմա որ Սարային նայում եմ, աչքիս առաջ փողեր են գալիս։ Խեղճ Սարա։ Ինչ էլ խեղճ ես գտել։ Չնայած ճիշտ ես, հասնում է իրան։ Դե լավ, ոնց որ ժամն է, որ որակը գան։ Ես գնամ, դու էլ մի բան որ իմանաս ինձ կասես, լավ։ Դե նայած ինչ վերաբերմունք ցույց կտաս։ Դրա մասին մի մտածի, ես անշնորհք տղա չեմ, ով, բայց դու ամենալավը պիտի իմանայիր դրա մասին։ Հա, չեմ բողոքում։ Դե քեզ լավ որ, Սիրուն ջան։ Շնորհակալ եմ, քեզ էլ։ Վերջ, հասանք տպարան։ Բայց իմացի, որ մրցույթի համար ամեն ինչ կազմակերպել եմ։ Մնում է դպրոցի տնօրենն էլ իր համաձայնությունը տա ու վերջ։ Այս աշխարհում կան հենց բան, որ դու մտքիդ դնես ու չհասնես դրան։ Չէ, չկա։ Հատկապես եթե դա քեզ համար է, ուրեմն ես ամեն ինչի պատրաստ եմ։ Լավ, ես գնամ բարձրանամ տպարան։ Այսօր պապիկից շուտ եմ տնից դուրս եկել, ինքը հասել է տպարան, ես չէ։ Ես էլ եմ գալիս։ Ուր։ Բարձրանանք վերև, մի բաժակ սուրճ խմեմ պապիկիդ հետ։ Ախ, տենց արդեն։ Ինչքան է զարմանալի լինի, սովորի դրան, որտեվ կարող եմ մի օր ինձ ավելի շատ սիրի, քան քեզ։ Ես միայն ուրախ կլինեմ դրա համար։ Լսի են Արսենը խելոք է պահում իրան։ Հա, գոռ, ամեն ինչ կարգին է։ Գիտես չէ, հեչ դուրս չի գալի այդ տղեն։ Ինձ թվում է դա նորմալ է։ Այս վերջերս ինչ որ շատ ես սրամատում։ Լավ, արի բարձրանանք։ Գնացինք։ Շնորհակալ եմ։ Խնդրեմ, մենք ձեզ կսպասենք։ Լավ։ Լավ ես բանես։ Լավ, մամ ջան։ Արդեն շատ լավ է ստացվում մոտդ։ Հաճախորդների հետ էլ սկսել ես լավ լեզու գտնել։ Չգիտեմ ինչքանով է լավ ստացվում, բայց ես ամեն ինչ դրա համար անում եմ։ Ապրես։ Մամ, դու հիշում ես, որ պետք է խոսեիր Սարայի հետ Դիանայի մասին։ Ախր կարծեմ մենք պայմանավորվել ենք, չէ՞, որ գոնե Սարան Էմիլի մահվան իրական պատճառը պետք է իմանա։ Ու ընդհանրապես Գորնել պետք է իմանա, որ իր քույրը երեխա է սպասում, ճիշտ չի այդ ամեն ինչը գաղտնի պահելը։ Ես էլ եմ այդ մասին երկար մտածել։ Ով է լինի Դիանան ինչ էլ արած լինի, միևնույն է հիմա այն կարգավիճակում է, որ մենակ թողնելը հնարավոր է ճակատագրական լինի։ Ես գիտեմ, որ դու կապի մեջ ես Դիանայի հետ։ Մի քանի անգամ տեսել եմ ոնց ես հետը խոսում։ Հա, բարես։ Ինչքան էլ բարկացած լինեմ, միևնույն է չեմ կարող անդարբեր անցնել։ Հիմա Դիանան շատ վատ վիճակում է։ Մենակ է, ընկճված է, հուսահատված է։ Թող նորմալ ապրեր, մենակ չէր լինի։ Ռեբեկա ջան, արի մարդկանց դատելու այդ մեծ պատասխանատվությունը չառնենք մեր ուսերին։ Դու ինձ ուրիշ բան ասա։ Արդեն երկար ժամանակ է, ինչ նկատում եմ, որ ինչ-որ տղայի հետ ես գնում ու գալիս Անդրեվա։ Կպատմես ով է։ Ուղղակի մարդ է, մամա։ Ամենասովորական ծանոթ կամ ընկեր։ Լավ։ Մամա, ես քեզ ասում եմ, ուղղակի ընկեր է։ Ես չեմ հասկանում, եթե աղջիկն ու տղան իրար կողքով քայլում են, նշանակում է պարտադիր պետք է ենթատեքստ ման գաք այդ ամեն ինչի մեջ։ Հիմա ո՞ր դարն է։ Ես իրավունք չունեմ ընկեր կամ ծանոթ ունենալու։ Բայց ինչ ես բարկանում, բալես։ Դու ասում ես ընկերներ եք կամ ծանոթներ, ես էլ ասում եմ լավ։ Դու ասում ես լավ, բայց հայացքդ լրիվ ուրիշ բան է ասում, մամա։ Ու ընդհանրապես գնա, հա, ես աշխատում եմ, խանգարում ես։ Լավ։
Տեսնում ես, չէ, ընդմիջմանը ջամելը արդեն անգիր եմ արել։ Հա, ասեմ ավելին, ես իմ ծանոթի սննդի կետն է, բայց դու ինձանից ավելի շատ ես այստեղ լինում։ Արման ջան, դե ինչ անեմ, որ ես համով ուտել սիրում եմ։ Ամեն էլ չասեմ, որ աչքերս sense փակ քյաբաբի հոտով գտնում եմ այստեղ։ Բայց դու մի տեսակ ոնց որ ագրեսիվ ես, հա։ Չղենացած եմ։ Ինչի։ Մի հոգի կա, անունը Էրոյա, անընդհատ Էլկայի կողքերն է պտտվում։ Հետո։ Չգիտեմ ինչ անեմ, ձեռու ոտս կապված է, չեմ հասկանում ոնց անեմ։ Ախպերս ինչ կա անելու, ասա ես անեմ։ Բայց ինչ ջրիկն ես։ Չէ, բայց թարսի պես լուրջ է ասում ես մեկը։ Ներվերս խախտվում ամենակ այն մտքից, որ մտածում եմ կարա ինչ-որ մեկը Էլկային ուրիշ աչքով նայի։ Կամ մոտենա, չգիտեմ, չեմ հասկանում ինչ անեմ։ Հա, ես էլ չէի դիմանա հաստատ։ Քո կարծիքով ես դիմանում եմ, ուղղակի ձեռով ոտս կապված է, չգիտեմ ինչ անեմ։ Հա, բայց դու ու Էլկան էլ իրար հետ չեք, չէ՞։ Այդտեղ ինչ վատ բան է անում, որ։ Արման ջան, Էլկան շատ սիրուն աղջիկ է ու նորմալ է, որ իր կողքը կարան լիքը տղաներ պտտվեն։ Ինքն էլ մի օր պիտի այդ տղաներից մեկին ընտրի, չէ՞։ Հատուկ ես անում։ Հա։ Բա դու պիտի հասկանաս, որ Էլկան ամբողջ կյանքում մի անձնուհու կերպարով քեզ չի սпасելու ու քո անունը տալով չի մեռնելու։ Արման ջան, այս Շեքսպիրի ողբերգությունները չեն, այս իրականությունն է։ Զարմանալու է ներ, թե Շեքսպիրի անունը որտեղից գիտես։ Եղբայր, ես ընտիր տղա եմ, ուղղակի իմ տեղը չգիտեն։ Չէ, իսկ եթե լուրջ, պիտի կողմնորոշվես արդեն ու հասկանաս ինչ ես ուզում, թե չէ կարողա քո տեղը տաս ուրիշ մարդու։ Այդ տեղը արդեն վաղուց էլ իմը չի։ Բա հիմա ինչ ես կռիվանում, ինչ ես նեղվում։ Որովհետև մտածում էի, որ ինքն էլ իմ նման ուրիշ մեկի մասին չի մտածի։ Այսօր չի մտածում, բայց վաղը կարող է մտածի։ Ու եթե դու իրոք որոշել ես, որ պիտի հեռու մնաս, ուրեմն շուտ կողմնորոշվի աղբերս ու մի խանգարի այդ աղջկան, թող իր կյանքը դասավորի։ Ինձ թվում է, տենց ավելի ճիշտ կլինի, չէ՞։ Դու ավելի լավ հացդ կեր։ Ուզես։ Ինչի տենց փախար, այն տղեն քեզ բաներ ուզում ասել։ Կլինի էլ ընդհանրապես այդ Էրիկյանն չտաս։ Դու որ այդ Էրիկյանն տալիս ես, ես իր դեմ ավելի եմ սկսում տրամադրվել։ Ինչ ես այդքան կողքերդ նայում, էլի այդ Արմանին ես ման գալիս։ Չէ։ Հաստատ։ Մտածում եմ, եթե մեր խոսակցությունը լսել է, երևի սխալ ենթադրություններ է արել։ Հետո ինչ ես խառնվել իրար։ Հիմա դուք իրար հետ եք, թե չէ։ Չէ։ Բա ինչ է սենց իրար խառնվել։ Մոռացի։ Ամեն ինչ նորմալ է։ Էլկա, տենց էլ չասեցիր, դուք ինչի բաժանվեցիք։ Ուղղակի տենց ստացվեց։ Չհասկացանք իրար։ Այդքան բան։ Բա եթե բաժանվել ես, ուրեմն դու էլ մոռացի։ Համ ասում ես իրար չհասկացանք, համ նեղվում ես, մտածում ես, որ ինչ-որ բաներ ա լսել ու սխալ ա հասկացել։ Էլկա, քեզ ընդհանրապես նման չես։ Մի բան ասում ես, լրիվ ուրիշ բան անում ես։ Շատ ուրախացա պարոն Սարոյան, որ իմացա մեր համագործակցությունը ստացվել է։ Ամերիկայում արտասահմանում հայերը հիմնականում ապրում են Հայաստանի մասին երազելով։ Ու այդ մեր թողարկած տետրներն ու բացիկները հայկական նախշերով ու թռչնակներով բավականին շուտ սպառվեցին, գրեթե մի շաբաթում։ Հա, շատ լավ է։ Բայց մենք իսկապես մեծ քանակությամբ էինք ուղարկել։ Ու այդ շարժը ասում է նրա մասին, որ կարելի է այդ ամեն ինչը կրկնել։ Ավելին ասեմ, ինչ որ նոր բաներ կարելի է հորինել։ Կանենք, դա էլ կանենք։ Իդեպ ասեմ, որ Սարան բավականին հետաքրքիր բան է մտածել, մենք միասին կխորհրդակցենք ու կհասկանանք, թե որքանով կարելի է դա ռեալիզացնել ամերիկյան շուկայում։
Պապի գորը այնքան լավ է տիրապետում այս գործին, որ մենք ինչ էլ սկսենք, պիտի վստահ լինենք, որ հրաշալի վաճառք ենք ապահովելու։ Տեսնում ես ինչ հպարտությամբ է խոսում քո մասին։ Իդեպ գոր, դու բավականին երկար ժամանակ գնում գալիս ես, խոսում ես ձեր հարաբերությունների լուրջ ու կարևորության մասին, բայց այդպես էլ ոչ մի լուրջ քայլ չես անում։ Պապի։ Ինչ։ Ես մի ամսից ավելի է ինչ հավանություն եմ տվել ձեր հարաբերություններին։ Դուք էլ իրար շատ վաղուց եք ճանաչում։ Ես հիմա ոնց վստահ լինեմ, որ այդ ամեն ինչը լուրջ տեղատանում։ Պապի անհարմար է։ Ամեն ինչ կսպասեի, բայց որ դու այս հարցում կշտապես, երբեք չէի սպասի։ Սար պապի ճիշտ է ասում։ Ճիշտ ասած ես զարմացա ձեր ասածից, բայց ամեն շատ ուրախացա։ Պարոն Սարոյան, ես Սարային ամուսնության առաջարկ արել եմ, մատանի էլ եմ դրել իր մատին։ Ճիշտ է, այդ ժամանակ մի քիչ ուրիշ էր, նենց ստացվեց, որ ոչ մեկ չիմացավ դրա մասին, մի քիչ գաղտնի եղավ։ Բայց ես չեմ ուզում, որ մեր նշանադրությունը չեղարկենք ու նորից սկսենք ամեն ինչ։ Հա, այս մատանին Սարան ինչ-ինչ պատճառներով անել է իր մատից, բայց ես էլ դրանից հետո անընդհատ հարմար առիթ էի ման գալիս, որ նորից դնեմ իր մատին, ու ինձ թվում է սրանից ավելի հարմար առիթ էլ չկա։ Չգիտեմ ինչ ասեմ։ Ոնց չգիտես ինչ ասես։ Ասա գոնե դու ես ասե պապիկին, որ բացի այս խոսակցությունը։ Գոր։ Ինչ հիմա միշտ sense տխուր ես մանգանում։ Սրտովս գնա։ Արման ջան։ Դու միշտ տխուր։ Գորը միշտ ներվային։ Ռեբեկան հավերժ մուննատ։ Լավ, ես չեմ հասկանում, ես Լեն աշխարհում Աստված ջան ինձ մի հատ նորմալ շրջապատ ինչ էր չտվեցիր։ Քեզ ինչ կա։ Կյանքը ուրախ ապրուստը ձրի։ Դե հա, այդ ապրուստի մասով համաձայն եմ, բայց ինչ արած։ Ամբողջ կյանքս ոչ մի բանի կարիք չեմ ունեցել, դրա համար էլ չեմ աշխատել։ Դե հա, բայց այդ նորմալ չի, որ միջև հիմա աղբերը տա քեզ փող ուղարկում։ Աղբերս, հիմա էդ է։ Ինձ հարմար գործ չկա։ Քոնը տենց մի ասա։ Այն խեղճտղեն մեռավ քո համար գործման գալով։ Ռեբեկան կես ժամից ավարտում է գործը։ Գնամ, որ հասցնեմ։ Իրոք ձեզանից ինչ կա, որ փուլում եք։ Ծանոթներից առաջ չենք գնում։ Ես էլ տենց ձևացնում եմ, իբր տենց էլ պիտի լինի, էլի։ Ես քեզ ասեմ, շատ պինդ աղջիկ է, բայց չգիտի որ ես իրանից պինդ եմ։ Ասա վերջը լավ լինի։ Հենց ամուսնացանք, մեր քավորը դու ես լինելու աղբերս։ Դուք հələ հասեք այդ փուլին, ես կլինեմ, խնդիր չկա, բայց այդ մասին Ռեբեկային չասես, թե չէ ոչ միայն կբաժանվեք, համ էլ քեզ կսպանի ու մաս-մաս կանի։ Հենց հասանք այդ փուլին, մնացած ամեն ինչը հերթով կկարգավորվի։ Խնդիր չկա։ Արի գնանք քեզ իջացնեմ, ես էլ պետք է Սարոյանի մոտ գնամ։ Սար, մտածում եմ, քանի ամեն ինչ հենց հիմա լավ է ու իմ սրտով է, մի քայլ էլ առաջ չընկնենք։ Չէ, գոր։ Ինչի։ Կլինի հետո։ Բայց հիմա շատ հարմար պահ է։ Չէ, խնդրում եմ։ Ասեք, ես էլ հասկանամ ինչ է կատարվում։ Ասեմ, պարոն Սարոյան, ուրեմն ինչ ինձ հիշում եմ, Սարային ամուսնության առաջարկ եմ անում ու ինքն էլ ինչ-որ պատճառ է գտնում, որ հետաձգենք։ Հիմա մտածում եմ, քանի ամեն ինչ լավ է, առիթը բաց չթողնեմ ու ձեզ ասեմ, որ ձեր թույլտվությամբ իհարկե ուզում ենք մենք նշանակենք մեր հարսանիքի օրը։ Գերազանց, ձգձգելու ոչ մի պատճառ չեմ տեսնում։ Այն ինչ կարելի անել այսօր, չի կարելի թողնել վաղվան, որովհետև այսօրը դա պարզ է, վաղը Աստված գիտի թե ինչ կարող է լինել։ Դուք մտածեք, թե երբ եք ուզում, որ հարսանիքը լինի, ինձ ասեք, մնացածը կանեմ ես։ Ես ուզում եմ, որ Սարան իր հարսանիքի օրը լինի շատ ուրախ ու երջանիկ։
Ես այս ամբողջ ընթացքում չեմ հասցրել Սարայի համար անել ոչ մի բան, որովհետև դրա հնարավորությունը չեմ ունեցել։ Չեմ իմացել, թե Սարան իր ներսում ինչա փայփայում, ինչ երազանքներ, ինչ ցանկություններ ունի։ Իսկ հիմա ես նրա համար պատրաստ եմ անելու ամեն ինչ, այն որ լինի Սարայի սրտով։ Պապի ջան, բայց ինչի ես տենց ասում։ Դու ինձ համար ամեն ինչ արել ես։ Հիմա նայում եմ քեզ, լսում ու զարմանում։ Այնպիսի տպավորություն է, որ անընդհատ շտապում ես։ Ոչ թե շտապում ես ինձ ամուսնացնել, այլ վախենում ես ինչ-որ բան չհասցնել։ Ես շտապում եմ պարզապես քեզ երջանիկ տեսնել։ Ի վերջո իմ ընտանիքում գոնե մեկը պիտի երջանիկ լինի, թե չէ։ Սար, կարող ենք արդեն դուրս գանք, համ շատ որոշելու բաներ ունենք, համ էլ պարոն Սարոյանին չխանգարենք։ Պարոն Սարոյան, երբեք չէի մտածի, որ մի օր ձեր ձեռքը սենց մտերմաբար կսեղնի։ Ու ասեմ ձեզ, ինձ համար սա մեծ պատիվ է։ Վերջ, գնացինք։ Ես գործ ունեմ գալիս։ Լավ, այդ դեպքում կսպասեմ, իրար հետ կգնանք։ Դու գնա, ես կարող եմ ուշանամ։ Չէ, դե եթե տենց է, ասա ինչա, հնարավոր է կարողանամ քեզ օգնել։ Չէ, սա ես ու Աստղիկը պիտի անենք, որ չխառնենք։ Իսկ դու ավելի լավ տուն գնա, որ ես ավելի հանգիստ լինեմ։ Համալրկայի հետ կլինես։ Լավ, այդ դեպքում գնացի։ Հաջողություն։ Հաջողություն։ Ասում եմ պարապ լինելն էլ մի բան չի, չէ։ Բայց ով է ասում, որ ես պարապ եմ։ Դե որ զբաղմունք ունենայր, հետաքրքրություն ունենայր, ինձ թվում է այս ծանոթից այն ծանոթի մոտ չէր վազի։ Այսինքն քեզ թվում է ես այս ծանոթից այն ծանոթի մոտ եմ, վազում անընդհատ։ Դե որ գալիս ես ինձ մոտ, ինձ թվում է ինձանից հետո գնում ես ուրիշ ծանոթի մոտ։ Թե այդպես չի։ Չէ։ Ամեն ինչ շատ ճիշտ ես հասկացել։ Ուղղակի ուզում եմ հասկանամ քո այդ գերբնական ու պայծառատեսին հատուկ ունակությունները դումից ես ժառանգել։ Այս հատվածում երևի պետքա ծիծաղայի։ Չէ, արդեն չէ։ Իսկ պարոն դասախոս, կներեք այսօրվա դասի թեման որն է։ Այսօր ազատ օր է մեր մոտ ու ես իմ դասարանին որոշել եմ տանել էքսկուրսիա։ Հա։ Ասում կա գնանք այգի։ Դե հազիվ քո կարողություններով դասարանի տանել էքսկուրսիայի այգի։ Սկսվեց հա էլի։ Չէ, բայց սխալ եմ ասում։ Մեծ տղա ես, ոչ միտեղ չես աշխատում, ինձ մեկ թվում է դու ինչ-որ կախարդություններով ու մոգություններով ես սնվում։ Սխալ եմ ասում։ Ես շատ ընտիր ապրում եմ։ Այդ ընտիր ապրել չի։ Մի հատ շուրջդ նայի, բոլորը աշխատում են։ Արմանը աշխատում է, Գոռը աշխատում է, ես արդեն աշխատում եմ։ Իսկ դու, ինձ թվում է դու շուտով նույնիսկ ալարելու ես ապրել։ Ես որ պահին ուզեմ, այդ պահին էլ կարամ աշխատեմ։ Չէ, Արամ ջան։ Դու չես կարող որ պահին ուզես աշխատես։ Եթե կարողանայիր, արդեն կաշխատեիր։ Հավատա կարամ, ուղղակի կարիք չկա։ Դրա համար ես մինչև հիմա ուրիշի տանը ապրում։ Ես չեմ հասկանում, հիմա դու ինձ ուզում ես ոգևորել, թե տենց ձեռքի հետ էլ մուրդ ես հանում։ Երկուսը իրար հետ, բայց երկրորդը ավելի շատ։ Ես ուղղակի վստահ եմ, որ դու չես կարող աշխատել։ Չնայած աշխատանքի մեջ ոչ մի վատ ու բարդ բան չկա։ Արի գրած գանք, որ ես որ պահին ուզեմ, այդ պահից կարամ աշխատել։ Արի քայլենք, հետո կմտածենք։ Էլ կա։
Արման, դու ներսում չէիր։ Չէ, բա դու ինչ ես եկել։ Ես անցնում էի, որոշեցի Սարային տեսնել։ Բա ինչ ես կանգնել այստեղ, բարձրացի վերև։ Ամեն ինչ նորմալ է։ Հա, իսկ դու ինձ հարցնելու բան չունես։ Իսկ դու ինձ ինչ-որ ասելու բան ունես։ Հա, ունեմ։ Ու շատ կարևոր է, որ դու այդ ինձնից իմանաս, ոչ թե կողքից ինչ-որ խոսակցություններ լսես։ Ու այդ ինչը պետք է քեզանից իմանամ։ Մեր կուրսում մի տղա կա, անունը Էրոյա։ Մենք Էլկա։ Չգիտեի, որ այստեղ ես։ Արման ջան, բարի օր ախպերս։ Բարև ախպերս։ Ոնց եք։ Նորմալ դուք։ Ոչինչ։ Ես երևի արդեն գնամ։ Բայց ինչի էիր եկել։ Դե անցնում էի, որոշեցի մտնեմ քեզ տեսնեմ, միասին գնանք տուն։ Հա? Ես էլ եմ տուն գնալու, ուրեմն միասին կգնանք։ Չեմ խանգարից ես։ Տենց բաներ մի ասա, դու երբ ես մեզ խանգարել, եթե իրոք գործ չունես էլ էստեղ, ուրեմն արի մեր հետ գնանք։ Դե լավ, ես գնամ։ Էլկա կարող ես սխալ պահի եկանք։ Հակառակը։ Ինձ թվում է շատ էլ ճիշտ պահի եկաք, սխալ քայլից ինձ հետ պահեցիք։ Բայց կարող է խոսում էիք իրար հետ, մենք խանգարեցինք։ Ուզում ես գնա խոսացեք, հետո միասին կգնանք, կսպասենք քեզ։ Չէ, եկեք գնանք։ Էլկա, իսկ կարող է Էրոյին հնարավորություն տաս։ Մեկը Արմանից բաժանվել ես։ Եթե փորձես Էրոյին հնարավորություն տալ, կարող է մոռանաս Արմանին։ Ու շատ կարևոր է, որ դու այդ ինձնից իմանաս, ոչ թե կողքից ինչ-որ խոսակցություններ լսես։ Ու այդ ինչը պետք է քեզանից իմանամ։ Մեր կուրսում մի տղա կա, անունը Էրոյա։ Մենք, հա? Արդեն մենք։ Լավ։ Էլկա կասես ինչ ա եղել, որ այսքան շփոթված ես, Արմանն էլ այդպես բարկացած էր։ Սար Արմանը այսօր խոսակցություն ա լսել ու դրանից հետո շատ ջղայնացած էր։ Չգիտեմ մտքովս ինչ անցավ, որոշեցի գամ ու ասեմ, ինչ խոսակցություն էր։ Ուղղակի այդ պահին դուք դուրս եկաք։ Բա ասում ես չենք խանգարել։ Հա, էլի եմ ասում, որ չեք խանգարել։ Որովհետև սխալ էր իմ գալը։ Հա, Արմանը ջղայնացած էր, բայց մենք իրար բացատրություններ տալ պարտավոր չենք, չէ՞։ Բայց Արմանը իրոք շատ բարկացած էր, ինչ թեմա էր։ Ուրիշ տղա է։ Ուրիշ տղա է։ Հասկացամ։ Այսօր Արմանին ասել եմ, հիմա էլ քեզ եմ ասում։ Էլկա դուք իրար ուղակի տանջում եք։ Չի կարելի այդքան իրար սիրել, բայց ամեն ինչ անել, որ բաժանված մնաք։ Արի գնանք տեսնենք գոռը մեզ համար ինչ ա գնում։ Բայց տենց էլ չասեցիր, ինչն էր տենց ծիծաղալու, ես քեզ լուրջ բան եմ ասում։ Խնդրում եմ, սրանից հետո տենց բաներ ասելուց առաջ մի քիչ երկար մտածի, որտեղ սիրտս կարող է չդիմանալ։ Չես հավատում։ Դուք 2 ամիս ա մի քանի հոգով փորձում եք քեզ աշխատանք գտնեք ու չի ստացվում։ Ոնց կարա դու մի օրում գտնես։ Գրած գալիս ես։ Ինչի վրա։ Ցանկության։ Գալիս եմ։ Դե սպասի։ Ալո։ Ախպերս բարի օր։ Հարմար ա խոսաս։ Հա, ինչ կասա։
Ինձ շտապ աշխատանք է պետք։ Այսօր, մինչև իրիկուն։ Հենց այսօր։ Հա, մինչև իրիկուն պիտի մի բան անենք։ Ո ինչ որ բան չի եղել։ Դու ուղակի ասա հա կամ չէ, ու կապ չունի ինչ գործ կլինի, մենակ այսօր։ Լսի, այնտեղը որ միշտ գնում իրար հետ հաց են կուտում, այդտեղ աշխատող էին ման գալիս։ Բայց քյաբաբ սարքող են ուզում, Արամ ջան։ Հասկանում ես, չէ՞ ինչ եմ ասում։ Դուր քյաբաբ սարքելն ու եսիմ։ Ես արդեն ցանկություն եմ մտածում։ Համաձայն եմ, ախպերս։ Դու լավ լսեցիր, չէ՞ որ ասում եմ քյաբաբ սարքող, այսինքն խոհարար են ուզում։ Զանգի իրանց ասա, որ գտել ես աշխատող։ Հաստատ։ 100%։ Բայց դու ինձ հաստատ ճիշտ լսեցիր, չէ՞ որ ասեցի խոհարար է պետք։ Հա, Արման ջան, ամեն ինչ լսել եմ։ Դու իրանց զանգի ասա, որ դու գտել ես իրանց սրտի խոհարարին։ Դե չգիտեմ, այս ամեն ինչից հետո ինչ դուրս կգա, բայց լավ, այսօր կզանգեմ։ Լավ, ապրես։ Սրտի խոհարար, քյաբաբ պատրաստող, դու լուրջ ես ասում։ Ես հենց հիմա աննախադեպ առաջարկ եմ անում քեզ, որպես վաստակավոր խոհարար Արամ, ես քեզ այսօր հրավիրում եմ իմ պատրաստած քյաբաբը փորձելու։ Շատ շնորհակալ եմ վաստակավոր խոհարար Արամ, բայց իմ առողջությունն ինձ համար ավելի կարևոր է։ Ռեբեկա ջան, դու հանգիստ արի, որովհետև մեր գրազի մեջ այս պայմանավորվածություն չկար լավի ու վատի մասին, չէ՞։ Արի հասկանանք, որ այս ամեն ինչ ուղղակի օդում խոսակցություն էր, ու ոչ ոք քեզ դեռ աշխատանքի չի ընդունել։ Ես հենց դրա համար էլ քեզ այսօր հրավիրում եմ, որ իմ պատրաստածը փորձես։ Լավ, կգամ, բայց մենակ նրա համար, որ վայելեմ իմ հաղթանակը։ Բայց եթե ես գրազը հաղթեցի, դու իմ ցանկությունը անելու ես, չէ՞։ Իհարկե, ես իմ ասածի տերն եմ։